Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Օրհնյա լինի մեր Տերը, սիրելի քույրեր եղբայրներ, որ նորից մենք հավաքվեցինք քույրերով եղբայրներով մեկտեղ ու փառք Աստծո իրոք էսյան համար։ Շատերը ուրախանում են, շատերն էլ տխրում են, բայց մենք պետք է ուրախ լինենք, որովհետև ամեն բան Տիրոջից է, սիրելի քույրեր եղբայրներ։ Գիտեք, շուտով Պաշտի օրերն է մոտենում և Պաշտի օրերի ժամանակ մենք կարծես թե ամեն տարի, երբ որ Պաշտը գալիս է, անգիր գիտենք, ինչ պետք է անենք, ոնց պետք է անենք, սիրելիներ, և շատ հաճախ կարծես թե սովորական բան է դառնում, բայց մինչև բուն Պաշտին մեջ մտնելը այսօր սրտիս մեջ դրվեց, որ մի կարևոր թեմայի մասին խոսենք, և բնաբան խոսք ընտրել եմ երկրորդ Կորինթացիների թուղթ, ուրեմն 13-րդ գլուխ, 5-րդ համարն եմ ընտրել, ուզում եմ ընթերցեմ։ Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Տիրոջ խոսքը ասում է. «Քննեք ինքներդ ձեզ, տեսնելու թե նույն հավատի մեջ եք», կամ մեկ այլ թարգմանության մեջ ասում է, «արդյոք հավատքի մեջ եք»։ Փորձեք ինքներդ ձեզ, չգիտեք, որ Քրիստոս Հիսուսը ձեր մեջ է, այսպես այլապես ձախողված դուրս կգաք։ Ուրեմն այս կարճ նախադասությունն է, որ այսօր սրա մասին ուզում եմ խոսեմ, Տիրոջ խոսքը մեզ ասում է, «քննեք ինքներդ ձեզ, տեսնելու համար, թե արդյոք հավատքի մեջ եք դուք»։ Այս «քննեք» բառը Աստծո խոսքի, սա մի բառ է, որ մեզ է ուղված և դա մեր անելիք գործն է։ Չի ասում, մեկը ձեզ կքննի, ասում է, «քննեք ինքներդ ձեզ»։ Ես մի քանի կարևոր բանի մասին եմ այս «քննեքի» հետ կապված ուզում անդրադարձ անել։ Նախ առաջինը, Աստծո խոսքը հստակ ասում է, «քննի ինքդ քեզ»։ Պաշտի օրեր են մոտենում մեր համար, և մենք երբեմն բռնացնում ենք մեզ, որ մենք փոխանակ մեզ քննենք, ուրիշներին ենք քննում։ Քննում ենք, ըհը, սխալ պահք ա պահում, սխալ բան ա ուտում, էս ա անում, մեր գործը չի, սիրելիներ։ Աստծո խոսքը նախ ինձ ա ասել, ինձ ա ուղված, «քննի ինքդ քեզ, դու քո կյանքը քննի, դու քեզ նայի»։ Մենք այսօր մեզ թողած շատ անգամ ինչ ենք անում, մեր կողքիններին ենք քննում, սկսում ենք ուսումնասիրել։ Այս նույն բանը կարծես թե ոչ միայն Պաշտի օրերի համար ա պետք, այլ մեր քրիստոնեական կյանքի ընթացքը պետք ա լինի, սիրելի քույրեր, եղբայրներ։ Պատարագին կանգնում ենք, նայում ենք, ըհը, էս ինչը սխալ ա կանգնել, էս ինչը ոնց որ արագ գնաց առաջ, հաղորդությունը ճիշտ չմոտեցավ, մեղա Աստծո չասեց, մեր գործը չի, դուք ձեզ քննեք, մենք մեզ քննենք։ Աստծո առաջ ենք, ամեն մարդ Աստծո առաջ ա, և ամեն մեկը պետք ա իր կյանքին նայի, սիրելիներ, իրան հետևի, և իրան հարցն ա, «Տերը ինձ ոնց ա նայում»։ Մեկ այլտեղ ասում ա, «Տեր, քննի իմ սիրտը»։ Մենք սրանք անդրադառնանք նորից։ Նախ ես քննելու համար հետաքրքիր մի բան եմ առանձնացրել, առաջի կետը գրել եմ, նախ պետք է խոստովանենք, որ մենք ժամանակ չունենք մեզ քննելու։ Քննել մենք գիտենք, Աստծո խոսքը ասում է, «քննի ինքդ քեզ, որ տեսնես հավատքի մեջ ես թե չէ»։ Ես այդ ժամանակն էլ չունեմ քննելու։ Ես երկար էի մտածում, ասում է, «Լավ, ինչի»։ Ես տեսա, որ սիրելիներ, այսօր մենք այնքան զբաղված ենք, որ ինքներս մեզ քննելու ժամանակ չունենք։ Անառակ որդու առակը լավ հիշում եք բոլորդ։ Ինչ ասես վայելեց, աշխարհի զբաղմունք ուներ, փողի պակաս չուներ, բայց երբ որ փողերը վատնեց, երբ որ սպառվեցին իրա բոլոր գործեր ամեն բան, ասում ա, մի հետաքրքիր բառ ա գրած Սուրբ գրքում, ասում ա, «երբ ինքն իրեն եկավ», այսինքն էլ բան չուներ, պարապ էր մնացել պահի տակ, տեսավ է ծանր վիճակի մեջ, ինքը իրա մեջ անդրադարձ արեց, քննեց, ասեց, «Այ մարդ, ուր եմ ես նստել, ես ուր եմ ընկել, գնամ հորս տուն, ներողություն խնդրեմ, ասեմ քո ծառաներից մեկի նման արա»։ Այսպես մեր կյանքի մեջ, սիրելիներ, մենք չենք կարողանում քննել, որովհետև ժամանակ չունենք քննելու։ Այդ ժամանակը այսօր իմ և ձեր ձեռքում է, հարգելի քույրեր և եղբայրներ, մենք պետք է այդ ժամանակը ստեղծենք։
Այսօր ընկերներիցս սպորտսմեն ընկերներից մեկի հետ էի խոսում, զանգարել էր պատարակի ժամին, հետո անջատեց, զանգարել է իրան պատարակից, հետո ասմակներես գիտեի, որ պատարակի էր, հետո ասեցի, բա դու ուր ես, ասեցի, իրոք ես էլ էի ուզում գայի, բայց ոնց որ ամեն բան միշտ խանգարի, չեմ կարողանում գնամ, ասեցի, նայի, միշտ խանգարելու է, միշտ, մեզ միշտ խանգարող բաներ կան, ժամանակ մենք միշտ էլ չունենք, սիրելիներ, չկա այդ ժամանակը, մենք պետք է ստեղծենք այդ ժամանակը, Աստծո համար, մենք պետք է մեր գործերից կտրենք այն ժամանակը, տանք Աստծո խոսքը կարդալուն, մենք պետք է այդ ժամանակը ստեղծենք պատարակի գնալուն, մեր ձեռքն է, բայց մենք մեր ժամանակը տեսակ-տեսակ գործերով լցնում ենք, տեսակ-տեսակ ժամադրություններով լցնում ենք, Եվ անգամ Տերունի օրն էլ չեն կարողանում տիրոջ առաջ գնալ։ Տեսեք, Աստված ասեց, ամբողջ շաբաթը քեզ, բոլոր օրերը վայելի, աշխատի, հա։ Բայց գալիս է Կիրակին, տիրոջ օրը, հարության օրը, ու ես դարձյալ ժամանակ չունեմ տիրոջ ներկայության մեջ գնալու, ինչ ասա։ Երկրորդ բանը, որ առանձնացրել եմ, ես քննեքը, որ տիրոջ խոսքը ասում է, քննեք, քննելու համար մեզ պետք է ինչ, միտք, Մտքի կարիք ունենք, ուրեմն, այս քննելը մտքով ա լինում, սիրելիներ, բայց այսօր շատ հաճախ մեր մտքերը ինչ են, ուշադիր նայենք բոլորը, զբաղված են, հավատացեք բոլորիս համար այսօր ճակատագրական մի իրավիճակ, այս մեր երկրի պատմությունը, Արցախի պատմությունը, չէ, լարված այսպես մտքերով ենք, միշտ, տեսնես ինչ կլինի, Համացանցում ենք փնտրում այս ինֆորմացիան, այս մեկը սա ասեց, նայեն ասեց, մեր մտքերը անընդհատ զբաղված է, և մեր միտքը անընդհատ խճճվում է, տարբեր հարցերի մեջ, այսօր ինչ ենք տեսնում, ինֆորմացիան շատ է, հազար տեսակ լուրեր ենք լսում, բայց Աստծո ձայնը չենք կարողանում այս իրավիճակների մեջ զանազանել լսել, միգուցե Տերը այս վիճակների մեջ ինձ ասում է կանգնիր, ասում է մեզ դադար դու, ասում է այս բան արա, Եվ մենք ժամանակ չունենք լսելու, տեսեք մեր մտքերը խառնված են, երկրորդ կարևոր բանը սա է, որ աղոթքի մեջ դուք ինքներդ ինձանից լավ գիտեք, հենց առանձնանում եք աղոթելու, չգիտեք ինչի, հենց այդ պահին ա մեր մեջ, մեկ է միտք ա բերում չարը, բա այս գործդ, բա այն ժամադրությունը, տեսեք մեր միտքը չի խաղաղվում, անընդհատ ինչ-որ վազվզուկի մեջ է, Եվ մեր միտքը, եթե անընդհատ ծանրաբեռնված է, մենք չենք կարա կենտրոնանանք Աստծո վրա, չենք կարա Աստծո ձայնը զանազանենք, հա, և այս քննելը չի ստացվի մեր մոտ, մարդը պետք է քննի իր միտքը ծանրաբեռնված է, ցրված է, դարդոտած է, մտամոլոր է, չի կարողանում քննի, ինչ սխալը արել ինքը Աստծո առաջ, ինչի եմ ես հայտնվել այս վիճակում, Ինչ է իմ մոտ անընդհատ նույն մեղքը կրկնվում, նույն սխալը կրկնվում, որն ա սրա պատճառը, որովհետև մենք չենք կարողանում մեր մտքերը խմբավորել, մեր մտքերը հավաքել, Աստծո առաջ մաքուր միտք ունենանք, և այս մեր մտքերը կմաքրվի, եթե մենք իրոք փորձենք շատ ժամանակ տրամադրենք Աստծուն, աշխարհային ամեն բան լցնում ենք մեր մեջ, տեսեք բաժակով ջուրը, ջուր ա լցրած, ուզենամ, Սրա մեջ ուրիշ բան լցնեմ, չի լինի, պետք է այս ջուրը դատարկեմ, որ նոր լցնեմ։ Ճիշտ այսպես էլ մեր մտքերը միշտ Աստծուն մենք տեղ պետք է թողնենք։ Քննեք ինքները ձեզ։ Մյուս կետը, որ առանձնացրել եմ, շատերս չենք կարողանում մեզ քննենք, որովհետև սովոր չենք քննելու։ Օրինակ, մինչև իմ քրիստոնյա դառնալը մեր ընտանիքի մեջ այդ սովորությունը չկար, որ մենք ընտանիքով հավաքվեինք, մի հատ օրը ամփոփեինք, այտենց բան չէր լինում, գալիս էինք, դասերը արեցինք, ստուգեցինք, գնում էինք քնելու, ծնողներս իրանց գործին, էսքոմ, բայց շատ քիչ էր լինում այդպես դեպք, որ ինչ-որ մի հարց ընդհանուր, ընտանիքով նստեինք քննեինք, սովոր չէինք, վարժ չէինք, և որպես քրիստոնյաներ Աստված մեզ սովորացնում է, Ամեն բան ասում է քննեք, ինչ արեք, բարին ամուր բռնեք, սա վարժանքի նման բան է, սիրելիներ, որպես սպորտսմեն, որպես մարզիկ, մենք ամեն օր մարզվում ենք, ինչի համար, որ մեր մկանները սովորեն դրան, որ մեր մկանները սովորեն այդ դժվարությանը,
Հոգևոր կյանքն էլ Աստծո խոսքը ասում է սպորտսմենի կյանքին է նման, ինչի ամեն օրյա վարժանքի կարիք ունեմ ես Աստծո հետ, այս քննելն էլ ամեն օրվա վարժանքը, մենք պետք է սրան վարժ լինենք, սովորենք, եթե փոքր տարիքից չենք վարժեցնում մեր երեխաներին, չենք ընտանիքով զրույցներ չի լինում, եկեղեցու մեջ, եղբարակցության մեջ ցանկացած հարցի մասին, մենք չենք դնում քննարկում, որ տեսնենք որն է ճիշտ, որն է լավ, որը վատ, շատ քիչ, այս քննարկումները մեր մեջ դադարեն, մեր միտքն էլ չի կարողանում վերլուծի, շատ մարդիկ գիտեն, որ սխալ բան են անում, բայց իրանք չեն կարողանում քննեն, անդրադարձ անեն, լավ որն է իմ սխալը, դրա համար երբ որ մենք մեղքի մեջ ենք լինում, մոտենում ենք հոգևոր մարդկանց, չէ, մոտենում ենք հոգևոր առաջնորդների և խնդրում ենք, ասում ենք, այս հարցն է, ոնց անենք այս վիճակից դուրս գանք և այդ մարդիկ մեզ ուղություն են ցույց տալի, մեր մտքի մեջ կարծես մի լույս է ծագում, ասում ենք, տես, այս բանը լսեմ, հնազանդվեմ, անեմ, կստացվի, ու տեսնում ենք քայլ-քայլ այս վիճակներից դուրս են գալիս, ուրեմն պետք է սովորենք, այս քննելու համար էլ սա վարժանքա պետք սիրելիներ, որ մենք ամեն անգամ ինչ անենք, սովորենք քննել, պահքի օրեր է գալու, պահքի օրերի մեջ ամեն մեկս այստեղ նստած գիտենք ինչ թերություն ունենք, ինչ սխալներ ունենք, ամոթ չի, մի երեկո առանձնանանք, մի հատ ինչ-որ թղթի վրա, հերթով գրեմ իմ ամենածանր այն մեծ սխալները, ես այս բանից շատ հաճախակ եմ, օրինակ ես շուտ վրդովող մարդ եմ, մանավանդ անարդարություն եմ տենում, կատաղում եմ, բացի հետ էլ այդ ճիշտ բանի համար էլ կծայրահեղանամ, կատաղությունս մեկ է կտեսնես, բարկության կվերացվի, կսկսեմ խռովել, տագնապել, հա, խառնվել իրար, ես էլ ես տեսակ մարդ եմ, բայց սա վատ բան է, իրավիճակը կարա ինձ բարկացնի, ես Աստծով պետքա կայուն մնամ, իրավիճակը չի բարկացնի, էլի տիրոջով պետքա կայուն մնամ, մենք պետքա լինենք անփոփոխ տիրոջով, սիրելիներ, հիմա պահքի օրերն են մոտենում, ամեն մեկս գիտենք ինչ թերություն ունենք, այդ թերությունը մեր աշկի առաջ ունենանք, ու օրվա մեջ ամեն անգամ փոքր բան, բայց օրվա մեջ փորձենք մեզ բռնացնենք, մենք դա անում ենք թե չէ, աղոթենք դրա համար, տանենք Աստծո առաջ, ասենք Տեր, զորություն Տու այս իրավիճակներից ազատվեմ, սա շատ կարևոր է, երբ որ մենք միշտ քննենք, ոնց որ Տիրոջ խոսքն է ասում, քննենք ու հասկանանք մենք ճիշտ ենք անում այս բանը, թե սխալ, սիրելիներ, և ամենակարևորը, այս ինչ որ ասեցի, սիրելի քույրեր եղբայրներ, այս քննությունը չպետք է լինի աշխարհիկ չափանիշներով, որ այսօր շատերն են անում, ես շատ բարի մարդ եմ, այ հարևանի սկինը, հարևանը ինքը շատ ժղայն է, բայց ես այդքան էլ բարկացող չեմ, ուրիշների հետ չի ասում Տիրոջ խոսքը համեմատվի, քննիր ինքդ քեզ, այս քննությունը պետք է լինի Աստծո չափանիշներով, այս քննությունը, որ մենք պետք է ինքներս մեզ քննենք, պետք է լինի Աստծո խոսքով, սիրելիներ, բայց ոնց կարամ ես ինձ քննեմ, եթե ես Աստծո խոսք չեմ կարդում, ինչ կիմանամ Տերի ինչ ա ուզում ինձանից, դրա համար մենք ևս մեկ անգամ հարգելի քույրեր եղբայրներ, կոչ ենք անում, որ Աստծո խոսքը, ոնց որ Տերն է ասում, հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից, մենք միշտ ճանանք, մնանք այդ Աստծո խոսքի մեջ, որ այդ խոսքով մեզ քննենք, այո, իրար այդ համեմատվելով մեկս լավն ենք դուրս գալի, մեկս վատը, մեկս այսպես է, մեկս այնպես, հա, իրար հետ չի ասում Տերը համեմատվեք, մենք Աստծո խոսքի հայելու առաջ մեզ տանենք, կանգնենք այդ հայելու առաջ և ասենք, Տեր, ես այսպիսին եմ, քո խոսքը կարդում եմ, իմ մեջ բացահայտում եմ, որ ես այս տեսակ մարդ եմ, օգնի, ինչպիսին ես ուզում լինեմ, ես դառնամ այդպիսին, ուրեմն Տիրոջ խոսքը ասում է, քննեք ինքներդ ձեզ, տեսնելու համար, թե հավատքի մեջ եք, թե ոչ, ուրեմն ես քննելը պետք է մեր համար լինի Աստծո խոսքով, երկրորդ քննության երկու տարբերակ կա, առաջինը նախ մեր ներսը քննենք, մեր սրտի դիրքը քննենք և հետո քննենք մեր արտաքին կյանքը, հաջորդ համարը, որ ուզում եմ ընթերցել, Մաթեոսի ավետարան 15-րդ գլուխ 18-ից 20 համարներն է ասում, առաջինը, երբ որ Տերը ասում է, քննիր ինքդ քեզ, մենք նայենք մեր սիրտը, Տիրոջ խոսքը ասում է, իսկ ինչ որ բերանից ելնում է, սրտից է դուրս գալիս,
Դա է մարդում պղծում, որովհետև սրտից են դուրս գալիս չար խորուրդներ, սպանություններ, շնություն, պորնկություն, գողություն, սուտ վկայություն, հայոյանք, այս ամենն է պղծում մարդուն, իսկ անլվա ձեռքով ուտելիքը չի պղծում մարդուն։ Ուրեմն, երբ որ Տերը մեզ ասում է ամեն մեկը ձեզ քննեք, նախ մեր սիրտը քննենք, սիրելիներ։ Ամեն մեկս մեր սիրտը քննենք, որովհետև մենք գիտենք մեր մեջ ինչեր կա, տիրոջ խոսքն է ասում։ Եվ բոլոր այս մեղքերը, ինչը թվարկվեց, մենք նայենք մեր կյանքի մեջ և անկեղծ լինենք, Տեր, օգնի, իմ սրտի մեջ շատ հաճախ չար խորուրդներ է հայտնվում, իմ կյանքի մեջ շատ հաճախ չար խոսքեր է ի հայտ գալիս, և այլն, և այլն, Տեր, օգնի, որ ես սրանից ձերբազատվեմ։ Հաջորդը, որ տիրոջ խոսքը ասում է քննեք ձեզ, սա մեր գործերն է, որովհետև հավատքը առանց գործերի մեռած է, նույնը հակառակը։ Ինչ գործեր, սիրելիներ, քննենք մեր վարվեցողությունը, մեր ընտանիքների մեջ առաջինը, սա շատ կարևոր է, ինչու, սիրտը քննելուց հետո մեր հաջորդ տեղը, միջավայրը, սա մեր ընտանիքն է, որ շատ ժամանակ ենք անցկացնում մեր սիրելիների հետ, մեր մտերիմների հետ։ Եվ սա էլ է նշան, իմ ընտանիքի մեջ, իմ վարվեցողությունը գոհացնում է իմ կողակցին, իմ կնոջը, ամուսնուն, երեխաներին, թե ոչ։ Սա լուրջ հարցեր են, որպես քրիստոնյաներ, մենք մտածում ենք մեծ բաներ փոխենք մեր կյանքում, բայց փոքր բաներից է սկսում մեր կյանքի օրհնությունը։ Ուրեմն առաջինը, ես իմ ընտանիքի մեջ, աշխատանքի միջավայրում քննեմ, իմ փոխհարաբերությունը ճիշտ է իմ ընկերների հետ, իմ փոխհարաբերությունը իմ քույր-եղբայրների հետ, աշխարհիկ մարդկանց հետ, սա քննելու բաներ են, որ մենք այսօր պահքի օրերի մեջ եկեք շատ ուշք դարձնենք, որովհետև այսօր որպես քրիստոնյաներ, անհավատների առաջ ոնց որ տիրոջ խոսքն է ասում, Քրիստոսի անունը պախարակվում է, ինչի, որովհետև մենք այդ ավետարանի խոսքը ճիշտ չենք ապրում, մարդիկ մեր հետ շփվում են, ծայրահեղություններ են նկատում, անփութություններ են նկատում, լուրջ մեղքեր են նկատում, որ իրանց մեջ չկա այդ բանը, սա մեր համար նշանները, եւ ի վերջո քննենք, տեսնենք մենք պտուղ բերող քրիստոնյաներ ենք, թե ոչ։ Տերը ասեց այն օրը, որ գամ, բաներ մանչի գալու Տերը մեր վրա, ինչ պարգևներ ունենք, հրաշքներ արեցինք, բժշկումներ արեցինք, հազարավոր մարդկանց վկայեցինք, Տերը ասում է, պտուղ է մանգալու մեր վրա, արդյոք մենք Սուրբ Հոգու պտուղը ունենք մեր մեջ, թե ոչ, սա է կարևոր։ Ուրեմն, սիրելի քույր-եղբայրներ, մոտենում է պարգի օրերը և ամեն մեկս կարիք ունենք տիրոջ առաջ մեր անձերը քննելու։ Եվ այս երկու ուղություններով մեր նայվածք ուղղելու համար շատ կարևոր է։ Նայվածք դեպի մեր ներսը, ինչ եմ ասում, առաջինը ներսից պետք է քննենք մեզ, որովհետև երբ որ ներսը մաքրվի, դուրսն էլ կմաքրվի մեր։ Եվ երկրորդ, մենք այսօր նայենք արտաքինը, դուրսը, որտեղ է Տերը մեզ դրել։ Ասում է, ես ձեզ ընտրեցի, դրեցի ես աշխարհի մեջ, որ ինչ անեք, գնաք և պտուղ բերեք։ Եկեք, որ այս պահքի օրերը աղոթքով, երբ որ անցկացնենք, ասենք, Տեր, օգնի, որ պտուղ բերող քրիստոնյաներ մենք լինենք։ Մենք անպտուղ թզենի ենք շատ հաճախ, բռնացնում եմ ես ինքս ինձ։ Ուրեմն, ևս մեկ անգամ ուզեմ Աստծո խոսքը ընթերցել ու այսօրվա կարճ պատգամը ամփոփենք։ Քննեք ինքներդ ձեզ, տեսնելու թե նույն հավատքի մեջ եք, այսօր հավատքի տարբեր ուղություններ ենք տեսնում, բայց այն հավատքը, որ տիրոջ խոսքն է ասում, մենք էլ որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ, մենք ինքներս գիտենք, որ Քրիստոսի երկու առաքյալներ ճշմարիտ հավատքը, դավանությունը բերեցին, պահեցին, փոխանցեցին, հասցրեցին մեզ, և այսօր հերթը մերն է այս հավատքի կրողները լինելով, պահենք այդ ուղիղ հավատքը, սիրելիներ, պահենք, պահել հավատքը նշանակում է այդ հավատքով ապրել, թաթախվել այդ հավատքով, մեր կյանքի ամեն իրավիճակների մեջ այդ լույսը արտացոլվի, մենակ եկեղեցում քրիստոնյա չլինեմ կամ եղբարակցունում, ամեն տեղ, որտեղ է Տերը մեզ դրել, ամեն տեղ մարդիկ մեր հետ հարաբերվելուց պետք է այդ աղը տեսնեն, համը զգան, այդ լույսը պետք է տեսնեն, սիրելիներ։ Ուրեմն, քննեք ինքներդ ձեզ, տեսնելու համար, թե նույն հավատքի մեջ եք, թե ոչ։
Տերը թող օգնական լինի ամենքիս, եւ իրոք մենք մեզ քննենք, սովորենք մեզ քննել, սովորենք հաճախակի մեր ներսը նայել, սովորենք սիրելի քույր եղբայրներ, Աստծո առաջ միշտ մեզ քննենք եւ Աստծո խոսքով մեզ քննենք. Այո, շատ մարդիկ մեզ կարան գովեն, շատ մարդիկ կարան պախարակեն, բայց շատ կարևոր է Տերը ինչ ասում մեր մասին. Ոնց որ հին ուխտի մեջ, նոր ուխտի մեջ կարդում ենք, շատ սրբերի ասում է, Նոյը արդար աստվածավախ մեկն էր, Աբրահամը այսպիսին էր, Դավիթը այսպիսին էր, ասենք Տեր, ես քո առաջ ինչպիսին եմ, ուրեմն ամեն մեկս քննենք մեր սրտերը, սիրելիներ, Տեր օրհնի ամենքիս, ամեն։ Ամեն.